Օգոստոսի 25-ին սիրված երգիչ երջանկահիշատակ Հայկոյի ծննդյան օրն էր։ Երգչի մահը շատերը մինչ օրս չեն կարողանում ընդունել։ Նա սիրված էր բոլորի կողմից՝ կոլեգաների, ընկերների, հարազատների և իհարկե հանդիսատեսի։ Նույն օրը Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Հայկոյի 51-ամյակի առիթով կազմակերպվել էր հատուկ միջոցառում Հայկոս Friends Day, որտեղ ներկա էին երգչի մտերիմներն ու շոու բիզնեսի մի շարք ներկայացուցիչներ։ Երգչուհի Սիրուշոն իր Instagram-յան էջում կիսվել է մի քանի լուսանկարով։ Նշում ենք, քո ծնունդը, առանց քեզ, Հայկո, հրապարակումներից մեկին կից գրել էր Սիրուշոն։ Երգչուհին նաև Հայկոյի որդու Արմանի հետ համատեղ լուսանկարով էր կիսվել ու այսպիսի գրառում արել. «Ծնունդը շնորհավոր իմ հավերժ եղբայր», գրել էր Սիրուշոն։ Դե իսկ Star News-ը ձեզ է ներկայացնում երգչուհու հրապարակումները և ոչ միայն։ Հիշեցնենք, որ 2021 թվականի սեպտեմբերի 21-ին հայտնի դարձավ, որ Հայկոն ծայրահեղ ծանր վիճակով հիվանդանոց է տեղափոխվել։ Պատճառը կորոնավիրուսն էր։ Երգահանի թոքերը ախտահարված էին գրեթե ամբողջությամբ։ Մի քանի օր պայքարելուց հետո լսվեց երիտասարդ ու սիրված երգչի մահվան բոթը։ Հայկոն մանկուց է զբաղվել երաժշտությամբ։ Ավարտել է Երևանի Չուխաչյանի անվան երաժշտական դպրոցը, Ռեմելիքյանի անվան երաժշտական ուսումնարանը, Կոմիտասի պետական կոնսերվատորիան։ Հայկոն գրել է երաժշտություն «Մի վախեցիր», «Սպանված աղավնի», «Խաչագողի հիշատակարանը», «Ոչինչ չի մնա», «Հոբելյանական հաճախորդ», «Վանածովուն արշալույսը», «Գարեգին նժդեհ» ֆիլմերի համար։ «Խաչագողի հիշատակարանը» ֆիլմի սաունդթրեքն արժանացել է նաև մրցանակի։ 2006 թվականին Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրով նրան շնորվել է Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստի կոչումը։ 2007 թվականին ներկայացրել է Հայաստանը Եվրատեսիլ երգի միջազգային մրցույթի ժամանակ և զբաղեցրել է 8-րդ հորիզոնականը։ Հայկոն ամուսնացած էր երգչուհի Անահիտ Սիմոնյանի հետ, սակայն մահվանից որոշ ժամանակ առաջ նրանք ամուսնալուծվել էին ու հայտնել դրա մասին։ Զույգը մեկ որդի ունի՝ Արմանը։ Այժմ Անահիտ Սիմոնյանը միայնակ է մեծացնում որդուն։ Կենդանության օրոք Հայկոն մասնակցել է բազմաթիվ հաղորդաշարերի, խոսել տարբեր թեմաների մասին, սակայն հարցազրույցներից շատերը նաև տպագիր մամուլում էին։ Իր հարցազրույցներից մեկի ժամանակ Հայկոն պատասխանել էր մի քանի բլից հարցի, անդրադառնալով մարդկային հարաբերություններում իր համար գնահատելի և անընդունելի երևույթներին։ Հայկոն խոսել էր նաև շոու-բիզնեսում ներկայումս տիրող իրավիճակի և Ռատեսիլի հանդեպ մեր ունեցած վերաբերմունքի, ինչպես նաև նշել, թե ում հետ կցանկանար հանդես գալ դուետով և հայկական շոու-բիզնեսից ովքեր են, որ հիացնում են իրեն։ Նույն հարցազրույցի ժամանակ Հայկոն խոսել էր նաև ընտանեկան կյանքի և անձնականի մասին։ Հիմա ներկայացնենք բլից հարց ու պատասխանները։ Մեկը, որից սովորում եք։ Ես ընդհանրապես սովորել շատ եմ սիրում։ Համարում եմ, որ երբ մարդու մոտ բացակայում է սովորելու ցանկությունը և երբ նա չափից դուրս ինքնավստահ է դառնում, դա խնդիր է։ Նշանակում է, որ մոտենում է փակուղու, որ նրա մոտ ամեն ինչ ավարտված է։ Ինքս սովորում եմ թե փորձառու պրոֆեսիոնալներից, թե երիտասարդներից, որոնք տաղանդավոր են։ Մարդկային հատկություն, որը անմիջապես վանում է ձեզ։ Ես միանգամից բռնում եմ կեղծը, կլինի դա երաժշտության մեջ, թե մարդկային հարաբերություններում, նշել էր Հայկոն։ Երևույթ, որից կյանքի այս փուլում վախենում եք։ Կարևոր գործերը չհասցնելուց եմ վախենում։ Շարունակեք միտքս, եթե կինը փնտրում է վեճի համար անտեղի պատճառներ, ուրեմն, առհասարակ, ես այնպես եմ անում, որ վեճ չլինի։ Չեմ սիրում վիճել ոչ մեկի հետ և ոչ մի դեպքում, հատկապես կնոջ հետ։ Սիրում եմ հասկանալ, զիջել, ներել, երևի թե դա է կյանքի իմաստը։ Ընտանեկան հարաբերություններում ամենակարևորը ո՞րն է։ Փոխըմբռնումն է։ Ո՞րն է ձեր առաքելությունը։ Շատ դժվար հարց է, չգիտեմ, ծիծաղով պատասխանել էր Հայկոն։
երաժիշտ, որից ոգեշնչվում եք։ Մեկը չէ, նրանք շատ են։ Դասական երաժշտության ներկայացուցիչներից ինձ ոգեշնչում է Բախը, Փոփից, Բրայան Մքնայթը։ Հայկական շոու-բիզնեսից ով է, որ միշտ հիացնում է ձեզ։ Այսպես ասեմ, կան երգիչ երգչուհիներ, որոնց սիրում եմ. Էմի, Սիրուշո, Էրիկ Կարապետյան, Գորսուջյան, նշել էր Հայկոն։ Շարունակեք միտքս, Եվրատեսիլին պետք է վերաբերվել որպես գեղեցիկ, շքեղում մեծ եվրոպական շոու ծրագրի, և դրան պետք է վերաբերվել պրոֆեսիոնալ մակարդակով։ Այդ մրցույթին չպետք է նայել քաղաքական պրիզմայից, ազգային մոտիվներն էլ պետք է դնել մի կողմ և ներկայացնել եվրոպական ստանդարտներին համապատասխան երգեր։ Մի երևույթ շոու-բիզնեսում, որն այդպես էլ ձեզ հարազատ չդարձավ։ Այժմ շոու-բիզնեսում գերակա ոչն ինձ հոգե հարազատ չէ։ 97-ից 2006 թվականներին շատ գեղեցիկ կերպով ձևավորվել էր էստրադային ժանր, որը հետո աղավաղվեց, փչացավ, բայց ես հուսով եմ, որ նոր դեպքերը ու նոր դեմքերը, որոնք գալիս են, կլինեն ռոք, դասական երաժշտություն, թե ազգային երգեր, ներկայացնողներ, կփոխեն ամեն ինչ, դրական տեղաշարժ կանեն։ Լավ հայրը նա է, ով ուշադիր է իր երեխայի նկատմամբ։ Երեխան ավելի շատ կարիք ունի փողի, թե իրեն հատկացված ժամանակի։ Իրեն հատկացված ժամանակի։ Կուզենայիք դուետով հանդես գալ Լուիս Միգելի Ալեքսանդրո Սանսի հետ, նշել էր Հայկոն։ Այս պահին երազում եք, որ մեր երկրում խաղաղություն լինի։ Դա շատ կարևոր է ամեն երևույթում, ուղղակի թե անուղղակի կերպով կապված է դրա հետ։ Ուզում եմ նաև, որ բոլոր մարդիկ առողջ լինեն և բոլորից միշտ լավ լուրեր լսենք, անկեղծացել էր Հայկոն իր հարցազրույցի ժամանակ։ Բոլորին է հայտնի, որ սիրված արտիստն ամուսնացած է եղել երգչուհի Հասմիկ Կարապետյանի հետ, թեև մինչ օրս նշում են, թե օրինական ամուսիններ չեն եղել։ Իմ անձնական կյանքում, ովքեր եղել են, բոլորին սիրել եմ ու սիրում եմ, բայց ապրելով կյանքը, առաջ գնալով հանդիպեցին նրան, ով շատ ուժեղ էր և պահեց ինձ իր կողքին։ Կինը մնում է կին, եթե նա չի ցանկանում, որ լինի, ինչ էլ ուզում ես անես, երբեք չի լինի։ Խոսելով նախկին հարաբերությունների մասին, նշել էր Հայկոն։ Չնայած նրան, որ Հայկոն ամուսնացած է եղել, այդ հանգամանքը երբեք չի խանգարել և արգելք չի հանդիսացել Անահիտ Սիմոնյանի համար։ Ընտրություն կատարելիս Անահիտը վստահ էր տարիներ առաջ, որ երջանիկ է լինելու Հայկոյի կողքին։ Հարցազրույցներից մեկի ժամանակ Հայկոն խոսել էր նաև Անահիտ Սիմոնյանի հետ հարաբերությունների մասին, նշելով հետևյալը. 14 տարվա տարիքային տարբերություն կա մեր մեջ։ Թվում է, թե ես իմ երիտասարդությունն ապրել եմ, բայց անկեղծ ասեմ, ես նրա հետ կրկին ապրում եմ իմ երիտասարդությունը, խոստովանել էր Հայկոն։ Եվ միայն տարիները առաջ հայտնի դարձավ, որ մի քանի տարի ամուսնական կյանքից հետո Հայկոն ու Անահիտ Սիմոնյանը բաժանվել էին, սակայն 2 տարի նրանք դա հանրությունից թաքուն էին պահել, հանրության կարծիքի և ասեկոսներից խուսափելու համար։ Հավելենք նաև, որ 2011 թվականին Մոսկվայի Հայկական Երաժշտական Արմենիա ամենամյա մրցանակաբաշխության ժամանակ Հայկոն արժանացել է 10-ամյակի երգիչ մրցանակին։ 2012 թվականին Արմենիա հեռուստաընկերությամբ հանդես է եկել որպես Հայաստանի ձայնը հեռուստանախագծի երաժշտական պրոդյուսեր։ 2021 թվականի սեպտեմբերի 21-ին կորոնավիրուսային հիվանդության պատճառով ծանր վիճակում տեղափոխվել է հիվանդանոց։ Հայկոն մահացավ սեպտեմբերի 29-ին կորոնավիրուսից թոքերի 80% ախտահարմամբ։ Դե իսկ Star News-ը այսքան էր առանձնացրել այս հոլովակի համար։